Քերծվածքակայուն, ջրադիմացկուն և հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք Իդեալ համակարգի խանութ սրահներից մեկ քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Հարցեր։ Նախ ուզում եմ ողջունել բոլորին և շատ ուրախ եմ լինել Եվրադաշինքի ավագանու ցուցակի մեջ, որովհետև այն ծրագիրը, որը ներկայացնում ենք մեզ, մենք երկար տարիների բոլորիս երազանքն է եղել։ Հարցս այսպիսին է, հարցս ուզում եմ ուղղել պարոն Մկրտչյանին, ով տեքստիլից է, ուզում եմ հարցնել, թե ինչ եք ուզում բարեփոխել մեր տեքստիլում դուք ավագանու թեկնածու որպես։ Նախ բարև ձեզ, հարգելի տեքստիլի բնակիչներ։ Անահիտ ջան, շնորհակալություն հարցի համար։ Դե ես տեքստիլի բնակիչ լինելով, գիտեմ մեր տեքստիլի ցավալի տեղերը։ Մենք տեքստիլի մեջ չունենք այդպիսի բակ, որտեղ լինի գեղեցիկ, կանաչ գոտի, աղբը հավաքած, տեղադրած երեխաների համար կարուսելներ։ Չունենք այդպիսի մի հատ, որ հաշվեմ, ասեմ, սիկ մեկ չկա։ Էս մեր Իսահակյան փողոցի, էս մեր այգին։ Եկավ հասավ Սվետաֆորի մոտը, հին Սվետաֆորի մոտը էս կողմից։ 2.5 երեցին, ինձ վերև գումարը վերջացավ։ Չկա։ Այդ հարցերը բոլորը լուծելու հարցեր են։ Երիտասարդները չուզեցին հարցնեին, բայց ինձ հարցրել են։ Մեր թաղը պիտի եղնի գոնե բիսեդկա, լուսավորություն, գոնե ծերերը ելնին նստին բիսեդկեն, մենք նստենք բիսեդկեն, խոսքի ջահել են։ Զբաղվին, դոմինո խաղան, շախմատ խաղան, չկա, այդպիսի բան չկա։ Տեքստիլը սկսվում է Չուլոշնուց, Ձորի մայլով, վերջանում է Կինոհայաստանով։ Պես մեր թաղի մեջ չկա այդպես բան։ Մի հատ բիսեդկա խոսքի դրեցին անցած ավագանու ընտրությանը ներքևը Վահան, ինքը դրեց, մի հատ էլ վերևը թաղի տղեկը, իրանք իրանց են դրել, քաղաքապետարանի ուժերով ոչինչ չի եղել։ Ոչ մի հատ լուսավորություն, մտեք մի հատ շենքերի հայաթ, տեսեք լուսավորություն կա, չկա։ Ավտոներից կու գան, ֆարերը կտանին, հայլին կտանին, ավտոշուշեկը կջարդեն, չկա հեչ բան, մարդ չի տեսնի ով էր, ինչի եկավ, ինչի ջարդեց։ Այդ լույսերն էլ հմի դարձել է էկոնոմ, այդ լույսերը այսօրվա դրությամբ կախելը իրանից պես մեծ բան չի ներկայացնում։ Բոլոր բակերը պիտի լուսավորեն, փողոցները տեղ կա լուսավոր է, տեղ կա լուսավոր չէ։ Մեկ էլ այսպեսի մի հատ բան, Իսահակյան էս փողոցը ներքևից վերև, մի կողմը փողոցի, այն կողմը լուսավորությունն է, էս մի կողմը չկա, ինչ որ էս կողմի ժողովուրդը այլ ազգի են, այն կողմն այլ ազգի են։ Ինչ որ այն կողմը պիտի են, էս կողմը չեն։ Ինչ որ ես էս կողմը կապրեմ, դու նար։ Երկու կողմը պիտի եղնի, չէ՞, փողոցի։ Հմ էլ խո էկոնոմ են, էլ են թանկ, լամպշտիկը չորս են, վայ, քաղաքը կան բյուջե չունի որ լսի վարձ մուծե։ Այդ հարցերը բոլորը լուծելի է։ Եվրոդաշինքից առաջադրված ավագանու ցուցակի առաջի համարը բոլորն էլ գիտեք, միշտ պարոն Պարսյանը այդ հարցերի պատասխանը անգիր գիտե։ Դրա համար էլ ես բոլորս տեքստիլի թե ջահելները, թե այելները հարգելով եկե հավաքվել են ստեղ, որպեսզի լսեն։ Լսեցին, գիտեն որ այս մարդը ասեց, անում է։ Բայց չէ որ ասեց, իր ասածի պես, ես որ խոսքը տվեցինք ու գնացինք, էլ մեզ պաշտոնանց հետո էլ մարդ մեզի չի կրնի։ Ասե քաղաքապետի տեղակալի տեղակալն է չես կրնա գտնի։ Բայց այս մարդը կսեմ պես, որ հասանել եղնի բոլորին, բոլորի հարցերն էլ լուծեն։ Այդպես, շնորհակալություն հարցի համար։ Շնորհակալություն։ Հարցեր։ Քերծվածքակայուն, ջրադիմացկուն և հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք իդեալ համակարգի խանութ սրահներից 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։